Բարոգալություն։ Հարցս սուգում եմ վարչապետին եւ կուզեմ, որպիսի այն դառնա մեր նախորդ հարց ու պատասխանի շարունակություն։ Կարծիքի հիշեցում՝ ժամանակի սաղության պատճառով ես անցալ անգամ հարցրեցի, Սերժ Սարկսյանը իր հայտնի հարցազրույցում մեղադրանքներ հնչեցրեց, որ դուք իր արամերջ հայտարարություններով, ձևակերպումներով եւ դիրքորոշումներով տապալել եք Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ընթացող բանակցային գործընթացը vorin duk patasxanetsik vor motavorapes em asum ety har patasxanov hstakecum lerratsich k mtsnek lav vor hakarak netegi yunechel mekhadrank hnchetsretsik vor nakhkin iskhanutyunnere banak tsayn gortsntatsum himkntunelov madridiyan skzbunknere gamavlis tuyk asats shorjanneri 7 shorjani zichuma hanun gharabaghi ե հարցախի համապետության կառխավիճակի հստակեցման հանրախվեյով որին պիտի մասնակցեին ինչպես ասացիկ բնակիչները ինչպես ասվել էր որտեղ որ ադրբեջանի բնակչությունը բնակության mass-ը հաթվածը կարող էր դերակալել դրանից բխող հետևանքներով հանդերց ինձ անկեղծ ասած տարունակ թված մամուլում ինչ որ ձևակերպումներ որ ես այդ հարցադրումով օկնեցի ձեզ որpիսի դուք պատասխանեք նախկին իշխանությանը քանի որ 7 տարի այս դահլիճում օկնեց են որ ժողովրդը տեսնի նախկին իշխանության բացթողումները 3 տարիել օկնում եմ որ Ձեր բացթողումները տեսնի ժողրդը հիմա էլ եմ ուզում օկնեմ որ պատասխանենք նախկիններին բայց հասկանալու համար որտեղ եկեզում մոլորեցնեք ժողովրդին շնորհակալ եմ ուշադրության համար Պարշապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կպատասխանի Ձեր հարցին մնա կալեմ պարոն <coughs> <coughs> ուրիխանյան հարցի համար ես ճիշտն ասած այդ դիտողությունը չեմ հասկանում որ չգիտեմ դες մեղադրել են որ մեզ օգնել են որ մենք մեզ ինչ որ հարցի պատասխան ենք այսինքն մարդիկ ուզում են որ մենք հարցերի չպատասխանենք այսինքն չխոսանք լրացիամ մատնենք հա ես ընդհանրակա կարծում եմ ավելի շատ հարցեր պետք է հնչեն բովանդակային իշխանության որովհետև դավաճան ասելով չի բա այդ եկեք քույթ այդ մեղադրանքը հիմնավորվեին հի տեսնենք դավաճանը ո՞վ է ես այդ անկեղծած լավ չհասկացա հիմա եթե դուք, դուք դնում եք ինձ նախորդ հարց ու պատասխանի համատեքստում ես էլ մտնեմ այդ տրանսա մեջ ëntորոն դուք, դուք, դուք ասում եք ինչ որ ես ասում եմ դուք ասեք որ ես եմ մեղադրում ես ես ինձ ոչ մի բան չեմ ասում Սերսարքսյանը 2016 թվականի նոեմբերի 17-ին Ռուսիա հերոստանկերությանը տված հարցազրույցն, որը հենց հիմա ցանկացած ոք կարող է YouTube-ում փնտրել եւ գտնել հենց հիմա։ Ասում է բառացի հետեւյալը, որ իրենք պատրաստ էին 7 շրջանները հանձնել Ադրբեջանի, բայց Ադրբեջանը ասում է ոչ, ավելին պետք է տակ։ Հենց ես չեմ ասում, Սեր Սարգսյանն է ասում, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջեր փաշում, նոր պայմաններ։ Այո, եւ ես պնդում եմ, բայց եթե հիմա նախորդ հարցու պատասխանի համատեքստում եկ դնում, ես ձեզ ավելին ասեմ։ Սեր Սարգսյանը ավելին էր տալիս Ադրբեջանի Ղարաբաղի կեսն էր տալիս Ադրբեջանին, բայց Ադրբեջանը էլի ասում էր ոչ։ Ինչպե՞ս Ինչպես եմ հիմնավորում այս ասացը։ Շատ པարս։ Մեր նախորդ հարցո՞ւ պատասխանից հետո, երբ որ ես ասում եի, երբ որ Սերգ Սարկիսյանը օգտագործումա բնակիչ եզրույթը, արդյո՞ք կարող ենք են եզրակացնել, որ նաև լղիմի ադրբեջանցի բնակիչները պիտի մասնակցեին այդ ընթադրվող հանրակվեին։ Ինչ զարմացրեց, որ հանրապետականներ էլի արձագանքեցին։ Այսինքն դե խորթային ռեժիմի ժամանակ եղած ճափով պիտի մասնակցեին ադրբեջանցիները։ Այսինքն ֆիքսեցինք սա։ Բայց ես դեռից երկու սկզբունքային հարց կա։ Առաջինը խորթային ռեժիմի տարիներին, եթե հավատանք մարտահարման, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում մնակվել է 40000 ադրբեջանցի։ Հիմա երբ որ այդ 40000 ադրբեջանցին Սերսարքյանի եւ հանրապետականի հիշատակած հարակավի ելումով ստանում են Լեռնային Ղարաբաղի բնակչի արկավիճակ։ Ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ բնակիճը որտեղ պետքա բնակվեր։ Եվ մեր նախորդ հարցին, հարց ու պատասխանի ժամանակ ասում է, այդ որ ես ասում եմ Շուշիի հարց միշտ եղել է։ Իրանք ասում են, չէ, չի եղել։ Ես դես ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ Այդ Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանցի բնակիցները, երբ որ իրենք ասում են, հիմա էլի իրեն, ես ինչ ասում եմ, հղվելու եմ միայն իրենց ասասների վրա, որ չստացի, որ ես ինչ-որ բանակցային նյուանսների գաղտնիկներ եմ ծածում։ Այդ 40.000 ադրբեջանցին որտեղ էլ բնակվելու։ Կարող ենք արդյոք ասել, որ բնակվելու են, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում նախկինում Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու ելումով հետեւաբար եթե որ նրանք վերագտնում են այդ Կարքավիճակը կարող են ենթադրել, որ նրանք բնակվելու են այնույն տեղերում, ինչ տեղերում բնակվել են նախկինում։ Հարց 1, երկրորդը։ Այդ 40000 ենթադրենք ադրբեջանցին մասնակցած հանրակրային, եթե նույնիսկ Սերտարքսանի առաջարկած տրամբանությամբ։ Ենթադրենք 40000 ադրբեջանցի մասնակցեց հараկվեին 130000 հայ։ 130000 հայ հայը ինքնորոշվեց։ Այդ 40000 ադրբեջանցին կարո՞ս է գիտեքինչ ես ել ունեմ ինքնորոշման իրավունք ուրեմն։ Ես էլ իմ հատվածում եմ ինքնորոշվում։ Կարո՞ս է Եկրորդը իսկ ինչպես է որոշվելու հարակվեի արձունքը որովհետև հարակվեն պետքա արձանագրվի որ պետքա մասնակցի առնվազն 8 մարտ կոմ պետքա քվյարքի առնվազն 8 մարտ եւ այլն այդպիսի հարցեր որոշված եղել են արդյոք ոչ ոչ դա բաց է մնացել հաջորդ ավելի սկզբունքային հարցը Por eso asume. Արդյոք այն թղթուն, որ իրենք պատրաստվում են իրենց ասելով ստորագրել, արդյոք ճավակերված էր թե որ տեղ է լինելու հանրակումը, որտեղ տեղը հանրակվեի։ Ոչ։ Եվ ադրբեջանի megenabanutyun nayne, որ այդ հանրակումը պետքա տեղի ունենար ամ, ամբողջ Ադրբեջանի տարածքում։ Հաջորդ հարցը Արդյոք այդ բանակցած իրենց փաստաթղթում հստակ գրված էր թե ով է ձևակերպելու իվերչո հանրակוועի դրվող հարցը ոչ Բայց եթե նույնիսկ այս ամենը ընդունեն որpes այնpisին ընդունելի արձանագրենք մի բան որ նույնիսկ այս տարբերակին Ադրբեջանը ասել է ոչ։ Նույնիսկ էս տարբերակին, որ իմ գնահատمام Ղարաբաղի ոչ միայն ազատագրված տարածքներն էր Սերսարքյանը հրաπαրական ասում, որ ես տալիս եմ այլև Ղարաբաղի կեսը, ելի Ադրբեջանը ասել է ոչ։ Գևսամբիոնից 0 մասին ասել ինքը, որ Ադրբեջանի պահանջները, ակնկալիքները ան իրատեսական են եւ անընդունելի մեզ համար 2018 թվականի ապրիլի 17-ին բայց ինչի մասին էր ասում։ Եվ ասում էր, որ այլևս չպետք է հույս ունենանք, որ ադրբեջանը պատերազմով իր գործողությունները Ղարաբաղի հարցը լուծելու փորձ չի անի։ Հիմա էլ մեզ մեղադրում են, ասում են՝ դուք հրահրեցիք պատերազմը։ Իսկ ինքնքն Ձեր բանակ դուք ձեր նոր կետից սկսեցիք։ Բայց բայց ո՞ւմ կետից պետք է սկսեինք։ Պետք է ասեինք, լավ, Սերսարքյանը 7 շրջանը եւ Ղարաբաղի կեսը տալիս։ Իրտեղ մենք էլ ենք մյուս կեսն ենք տալիս, որเปզի պատերած չնի։ Եվ ելի եմ ասում եմ, ս պատմությունը 2008 թվականে է սկսել, ս պատմությունը 1998 թվականն է սկսվել, երբ որ Ղարաբաղը դուրս է շփορտվել մanaktsային գործընթացից եւ հայաստանի բարձրագույն ղեկավարությունը կոգմա քවිය արել եվրոպայում անվտանգության խարտային որտեղ հստակ նշվել է ես նախորդ անգամ մեջբերեցի որտեղ հստակ նշվել է որ ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը պետք է ամրապնդի արածքային ամբողջականությունը երկրների եւ ինքնիշխանությունը գոյություն ունեցող պետությունների կազմում։ Դեйма, ասում եք օգնել են որ բայց իրանք պետի էս հարցերը տային։ Իրանք էլ պիտի ինչի՞ են տալիս էս հարցերը։ Որովհետեւ էս հարցերին պատասխանելուց հետո ասելու եմ դեեքեք։ Պարզենք, ո՞վ է դավաճանը։ Դեեքեք, պարզենք ո՞վ է կապիտուլյանտը դեքի քարզենք ով է հողատուն ես ասում եմ դուք եք ռոբերտ քոչարյան սերգ սարգսյան դավաճան եք կապիտուլյանտ եք հողատու եք մենք պայքարել ենք ձեր դավաճանության դեմ բայց դու պատերազմի օրերին էլ ձեր դավաճանությունը շարունակել եք մենք պայքարել ենք ձեր հողատու լինելու դեմ Բայց դուք պատերազմի օրին են ձեր հողատու եույցամ շառնակել եք ձեր գործունեությունը։ Մենք պայքարել ենք ձեր դրած կապիտուլացիայի դեմ, բայց դուք ամեն ինչ արել եք հանուն կապիտուլացիայի։ Մենակ են որ ձեր վարչապետի Տեգնացուն ասում են զանգում են գեներալներին, ասում են, «Արա, ձեր ծշնամինը տեղ չի, ձեր ծշնամին ստեղ է»։ Տեղ ուներ Ադրբեջանը ծշնամին եւ դուք ունեիք ծշնամին։ սնա կոլեմ արձագանք մի շատ կարճ, շատ հստակ ճշտում ընդ որում antsats անգամ եល ասացի՝ այ որ հանգարց խոսեն, ինչ որ բաներ բացեն, menk'el կբաց, կա ապացույց, որ իրաց ծնդումը որն է, եթել ներ հանրաքվե 80-20 հարաբերակցությամբ կամ ասել եթե 130-40000 հարաբերակցությամբ, այն կլիներ overlineնապաստ։ Մեզ համար հայանապաստը ոչմո կա ապացույց, որ կար հակառակ վորոշում հակառակ դրամոբանություն կամ միգուցե փաստաթուղթ կամ պայմանավորվածության արձանագրություն եւ ապացույց որ ադրբեջանը դրան դեմ է բացի նրանից ինչ է 챔պիոնից հայտարվել էր կա ապացույց մի օր որ բացվի ապացույցը սերգ Սարգսյանի խոսքերն են ես տեսեք ես ինձ ոչ հիման չեմ ավելացնում ոչ մի գաղտնի փաստաթուղթ չեմ հրապարակում սերգ Սարգսյանն այս ամոն 2016 թվականի նոյեմբերի 17-ին ասել է որ մենք ասում են 7 շրջանները տալիս են, բայց ադրբեջանը նոր պահանջներ էր առաջադրում։ 2017 թվականի նոեմբերին կամ հոկտեմբերին Հարմենիա հերոստան ինկերությանը տված հարցազրույցում ասել է, որ ապրիլյան պատերազմը նշանակում էր, որ ադրբեջանը հրաժարվում է հartsը լուծել մադրիդյան սկզբունքերի տրանսպարանության մեջ։ ես նախորդ անգամ ասացի, որ մադրիդյան սկզբունքերի Երկու առանձնատկություն ունի՝ միջանկյալ ղեկավարիչի կարգավիճակ, որոշում հանրաակвей միջոցով։ Եվ երրորդը, ասելա 2017-18 թվականի ապրիլի 17-ին այս 챔պիոնիզ երկու հայտարություն։ Բանացային գործընթացը լավատեսություն, չիներշնչում, ավելի ճիշտ բանացային գործընթացը կանգնած է, որովհետև բանացային գործընթացից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները ան իրատեսականն եւ անընդունելի։ Մեզ համար ça մի հայտարություն եւ երկրորդը, որ այլևս այլևս բարին շատ կարեւոր է ուշադրություն դարձնել։ Այլևս այդ երկար ժամանակ մենք չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը կթողի ուխտadrushis դիկորոշումը եւ չի փորձի patriotism-ի միջոցով լուծել հարցը։ Սերս Սարկսյանը ասում է, որ ինքը պատրաստ է ստորագրել այդ թուղթը։ Եվ ես ձեզ ասում եմ, ո՞ր հարցո պատասխանի արդյունքում ի՞նչ པարզվեց։ Պարզվեց, որ այդ թղթո ոչ միայն 7 շրջաններ ներհանձնվում։ Այլև Լեռնային Ղարաբաղի կեսը կեսը ադրբեջանցի բնակիցների ելումով։ Եվ ես երբ որ այսแชมպիոնից դեռևս նոեմբերին ասի, որ Շուշիի հartsը միշտ է լեղելա, աղմուկը աղակ բարձացավ, հիմա ես ձեզ ապացուցեցի։ Թե շուշի հարցը ո՞նց է եղել, երբ է եղել, ի՞նչ բովանդակություն <a>ունեցել։ Բայց ամենասկզբունքայինը որ նույնիսկս իրա ինչպես թվում է թե տառանակա, չէ՞ 7 շրջաններն ասում ա՝ տալիս են 🇦🇿 Ադրբեջանն ասում ա՝ ո՞չ։ Ասում ա Ղարաբաղի կեսն ենենք տալիս։ Ասում ա ո՞չ։ Իսա ինչի՞ ամար իմ ասում։ Ցավոք ասում եմ նա իր պատասխանն է մեգադրանքների, որ ասում են որ պատերազմից Պետք է խուսափել։ Պատերազմից խուսափելու մենք պետք է ասենք Ղարաբաղի մյուս քեսն ենենք տալիս, այլ պետք է ասենք ոչ։ Ասենք լավ, պատերազմից։ Գիտեք ինչ։ Այդ դա, ամենամեծ դավաճանությունը գիտեք որն է։ Երբ որ ես նախորդ անգամ էլ եմ ասել, ասել են ամենավատ բանակցուններ ավելի լավ է, քան ամենալավ պատերազմը։ Իրենք ոչ միայն գենետիկ վախեն ներշնչել մեր ժողովրդին ապտերազմի նկատմամբ այլև հակառակորդին ցույց են տվել որ մեր իբր մեր հարությունը վախենում է ապտերազմից եւ այդ ժամանակ միևնույն ժամանակ չեմ պատրաստվում ապտերազմին 2016 թվականին բարձվելա որ մեր զենքերը 80-ականների են Հասկանու՞մ եք ամեն ինչը, հո միա շերտ չի։ Տեսեք, արդեն 4-րդ հարց ու դուք ինձ ամեն անգամ այդ հարցը տալիս եք, տեսեք հին ինչքան շերտեր կան։ Եվ ես ես կոչ եմ անում, ասում եմ դեեք եք խոսանք լավ, դե գොරացիկ մի ամիս, երկու ամիս հողատու, դավաճան, չգիտեմ ինչ։ Դեեք եք նայենք ով է։ Էկեք փաստերով նայենք ով է։ Դուք եք Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարկսյան, ի՞նչ ներելով կա։ Դուք եք դավաճանը, հողատուն կապիտուլանտը, եւ Ձեր բադեն-բադենների համար դուք ծախել եք Հայաստանը, դուք ծախել եք Ղարաբաղը, եւ դուք դրա համար կրելու եք պատասխանատվություն։ Շնորհակալ։